Ռեգիոն պրեսի եթերում հետհաշվարկն է բարև ձեզ։ Հայաստանում համավարակը խաղի նոր կանոններ է սահմանում, խստացումներ են սպասվում։ Անհայտ ծագման վիրուսի ընդդիմախոսները կառավարությանը մեղադրում են խտրականության եւ հարկադրանքի մեջ, եւ ես թեմայի վերաբերյալ զրույցի եմ հրավիրել հասարակական գործիչ Լուսինե Հարոյան Դալաքյանին։ Բարև ձեզ, Տիկին Հարոյան Դալաքյան, շնորհակալ եմ հրավերը չմերժելու համար եւ ուզում եմ իմանալ ձեր կարծիքը համավարակի վերաբերյալ COVID-19, սա վիրուսը ինչի հետ մենք գործ ունենք։ Տեսեք, նախ մի փոքր ճշտում կուզեի անել, բայց շատ կարևոր ճշտում, ոչ թե վիրուսի դեմ պայքարողներ, այլ վիրուսի հետ կապված անդրամաբանական քայլերի եւ առավել եւս անդրամաբանական սահմանափակումների դեմ պայքարողներ։ Այն օրվանից ինչ սկսվել է այս կորոնահիստերիան, այսպես ասեմ, մենք շարունակ ականատես ենք լինում քայլերի, որոնք ոչ մի տրամաբանության չեն ենթարկվում։ Նույն այդ կապված հարկադրանքի եւ խստացումների հետ։ Եթե հիշում եք, սկզբում մարդկանց ասում էին, որ նստեք տանը, սկզբում բոլոր երկրները ինչ քայլով գնացին լոկդաուններին, նստեցին մարդկանց տանը, տնտեսություն եւ այլն, այդ թեմաներին չենք անդրադառնում, բայց հետո ստիպեցին մարդկանց դիմակներ կրել, Հայաստանում անգամ ամառը ստիպեցին մարդկանց դիմակներ կրել, երբ 40 աստիճան շոկ էր դրսում, խոստանալով, որ շուտով այս սահմանափակումները կվերանան, մենք կվերադառնանք մեր նախորդ կյանքին, չնայած նույն կառավարության կողմից շարունակ հակասական ելույթներ եւ եզրահանգումների ենք մենք ականատես լինում, եթե հիշում եք Արսեն Թորոսյանը նախարար եղած ժամանակ իր հարցազրույցներից մեկում ինքը նշեց, որ այդ դիմակները որևէ կերպ չեն պաշտպանում վիրուսից եւ իմաստ չունի դրանք կրել, առավել եւս իմաստ չունի կրել փողոցում։ Եվ նույնիսկ ինքը ասում էր, որ ինքը կորոնավիրուսը բոլորովին վտանգավոր վիրուս չէ։ Հետո չգիտես ինչի միանգամից դրամագծորեն փոխվեցին այդ մարդկանց դիրքորոշումները։ Ես մոտավորապես հասկանում եմ, թե ինչի համար, բայց դա ուրիշ թեմա է, հիմա այս պահին դա չեմ բարձրաձայնի։ Բնականաբար մարդկանց մոտ կա բացարձակ անվստահություն, առավել եւս, դրանից հետո ինչ կատարվեց, հետո մարդկանց ասացին, որ պատվաստվեք, որպեսզի ձեզ վրայից հանենք այդ սահմանափակումները, որպեսզի դուք նորից վերադառնաք նախորդ կյանքին, բայց ինչ կատարվեց։ Նույնիսկ պատվաստվելուց հետո ավելի խստացան սահմանափակումները։ Տեսեք, այն նույն երկրները, որ շարունակ մեր աչքն են խոթում այդ երկրների օրինակները, մեր կառավարությունը ասում է Ավստրիան, այնտեղ Գերմանիա, Նիդերլանդները, այնտեղ բավականին բարձր ցուցանիշ է պատվաստման 70% եւ ավել։ Դուք գիտեք, որ հիմա այդ երկրները գնացել են այլ ավելի խիստ լոկդաունի։ Եվ այդ լոկդաունը վերաբերում է եւ չպատվաստվածներին, եւ պատվաստվածներին։ Այսինքն պատվաստված մարդիկ հիմա իրենց զգում են խաբված։ Այդ ինչպես պատահեց։ Իրենք գնացին երկու դեղաչափ ընդունեցին հույսով, շատ մարդիկ չէին էլ ուզում, ուղղակի նրանք հասկացան, որ ստիպված են դա անել։ Նրանք գնացին չուզելով ստիպված դա արեցին։ Հիմա հանկարծ այդ երկրների կառավարությունը խոստովանում է, որ գիտեք, դա այնքան էլ արդյունավետ չէ, հիմա ստիպում են մարդկանց երրորդ դեղաչափ, հետո կլինի հստակ, համոզված եմ եւ չորրորդ եւ հինգերորդ, առավել եւս խոսում է շարունակ եկող նոր այդ վիրուսի նոր շտամերի մասին, ամենահայտնին վերջերս հենց օմիկրոն շտամն էր։ Օմիկրոնի դեպքում նույնիսկ մեր առողջապահության նախարարությունը իր էջում տեղադրել էր նյութ, որտեղ գրել է, որ այս պատվաստումները կարող են արդյունավետ չլինել օմիկրոնի դեպքում։ Ինչ է նշանակում դա։ 6 ամիսը մեկ պետք է մարդկանց քշեք պատվաստման, քշեք սրսկման, հակառակ իրենց կամքին։ Այսպեսով ինչ եզրահանգման եք եկել։ Ամբողջ աշխարհն է պայքարում, փաստորեն սա միայն տեղային Հայաստանին չի վերաբերում։ Նայեք, ես բժիշկ չեմ եւ այս խնդիրները, որ ես բարձրացնում եմ, դրանք մարդաբանական խնդիրներ են, ոչ թե բժշկական։ Չնայած ես թեմայի մեջ բավականին խորացել եմ եւ տեղյակ եմ շատ այլ բժիշկների կարծիքների, շարունակ ուսումնասիրում եմ, նայում եմ, իմիջիայլոց մենք էլ ունենք մի քանի շատ ազնիվ եւ խիզախ բժիշկներ, որոնք չեն վախենում եւ շատ բարձր խոսում են այս մասին եւ բոլոր բժիշկները հիմա միաբերան պնդում են, որ այդ վիրուսը, որ կարծես թե հիմա համավարակ է ամբողջ աշխարհում, անգամ տեղորոշված չէ, առանձնացված չէ։ Նույնիսկ որքանով ինձ հայտնի է, բավականին մեծ գումար են խոստացել այն գիտնականին, որը կառանձնացնի այդ վիրուսը, այդ շտամը եւ ցույց կտա։ Այսինքն դա ինչ է նշանակում։ Իմիջիայլոց նույն պատմություններ նաեւ այսպես կոչված սպիդի հետ, հա։ Հետո պարզվեց, որ այն մարդիկ, ում ասում են թե մահացել են սպիդից, հիմնականում մահացել են այլ հիվանդություններից, հեպատիտ եւ այլն եւ այլն։ Այնպես որ սրանք, գիտեք,
Գիտեք, եւ հետո մի կարևոր բան էլ ասեմ, համոզված եմ մեր հայրենակիցներից շատերն էլ այդ մասին չգիտեն եւ այդ մասին չի էլ խոսվում։ Վերջերս հավաքվել են նույն առողջապահության համաշխարհային կազմակերպության չինովնիկները եւ նրանք առաջարկել են նոր կանոններ նոր աշխարհակարգի համար։ Այնտեղ բնականաբար չի նշվում նոր աշխարհակարգ, բայց նշվում են նոր կանոններ։ Հավատացնում եմ ձեզ, եթե դուք այդ կանոնները կարդաք, դուք կսարսափեք եւ դուք կհամոզվեք, որ այս գործողությունները, որ կատարվում են այս վիրուսի հետ կապված, ոչ մի կապ չունեն հասարակական առողջության հետ։ Գիտեք ինչ է առաջարկվում այդ նոր կանոններով։ Այդ նոր կանոններով առաջարկվում է, որ ԱՀԿ-ն այսուհետ կունենա համավարակ պանդեմիա հայտարարելու բացառիկ իրավունք։ Այսինքն ԱՀԿ-ն երբ ուզենա կարող է ուղղակի վեր կենալ ու հայտարարել, որ աշխարհում նոր համավարակ է։ Այսինքն հիմքեր հարկավոր չեն դրա համար։ Մինչև հիմա այն հիմքերը, ինչ մեզ տրվել են, եկեք անկեղծ լինենք, մեզ ինչ հիմք է տրվել այս վիրուսի հետ կապված։ Մեզ ամեն օր տրվում է ահա սարսուռ վիճակագրություն, բայց այդ վիճակագրությունը, որ տրվում է մեդիայով, ինչ տիպի է տրվում։ Տեսեք, մեզ ասում որպես կանոն այնպես Միայն Հայաստանում մահերի թիվը մոտենում է 8000-ի։ Իրենք այսպես ահա սարսուռ նախադասություններով աշխարհում արդեն վարակվել է, չգիտեմ, քանի միլիոնից ավել մարդ։ Բայց զարմանալի կերպով 2020 թվին երկրներ չեն ներկայացրել վիճակագրություն, թե գրիպից որքան մարդ է մահացել։ Երբ մենք գիտենք, որ ամենակիչը մոտ 600,000 ամենտարի ինչ եղավ գրիպը, չքացավ ուղղակի։ Կամ նույն թոքաբորբային այդ հիվանդություններից, հա, տարբեր տեսակի, նույնպես նման վիճակագրություն չկա։ Դա ձեզ չի հուշում արդյոք, որ հիմա բոլոր այդ մահերը պարզապես գրանցվում են COVID-ի տակ։ Այստեղ այնքան անհասկանալի եւ մութ հարցեր կան։ Ես հույս ունեմ, որ հետագայում Այո, այդքան Դալակյան, այսքան մասսայական, մենք մեդիան, գիտեք, մեզ մոտ չի, դա եկել է էլի շատ հայտնի քաղաքական գործիչներից մի հիանալի խոսք կա, որ նախկինում ասում էին, որ եթե դու տիրում ես մարդկանց գիտակցության, ուրեմն դու տիրում ես աշխարհին։ Ինչպես կարելի է տիրել մարդկանց գիտակցությանը։ Մեդիայի միջոցով։ Եթե մեդիան չլիներ, եթե ոչ թե չլիներ, նկատի ունեմ, եթե մեդիայով ամեն օր նման ահա սարսուռ վիճակագրություն մեզ չմատուցվեր, հա, ես հավատացած եմ, որ մարդկանց 90% անգամ չէին իմանա այս նոր վիրուսի մասին։ Բայց ես կրկնում եմ նորից, այս նոր վիրուսը անգամ տեղորոշված չէ եւ առանձնացված չէ եւ գիտնականներին բավականին մեծ գումար է խոստացվել հենց նման հետազոտություն անելու համար։ Այստեղ շատ մութ հարցեր կան։ Ուղղակի ես հիմա չեմ ուզում խորանալ այդ հարցերի մեջ, որովհետեւ նորից կսկսեն դավադրապաշտություն եւ այլ։ Ես այս դավադրապաշտի օրինակ եմ բերում։ Թող այդ մարդիկ, ովքեր մեղադրում են մեզ դավադրության տեսություններ հորինելու մեջ, պատասխանեն իմ հարցին։ Ուրեմն ԱՀԿ-ն հայտարարում է միանձնյա համավարակ։ Եթե հայտարարում է համավարակ երկրորդ իրենց կանոնով, ուրեմն հաստատվում է հատուկ պանդեմիական ռեժիմ։ Այդ պանդեմիական ռեժիմի ժամանակ ԱՀԿ-ն լիովին սահմանափակում է մարդկանց իրավունքները։ Այսինքն այն փոքր սողանցքը, որ մենք հիմա ունենք, երբ մեզ ասենք դիմակ չկրելու համար տուգանում էին, մենք դիմում էինք դատարան եւ կարող էինք չեղարկել, կարող էինք դատարանը չեղարկում էր, որովհետեւ դա հակասում էր սահմանադրությանը, հիմա դա էլ թույլ չեն տալու։ Պանդեմիական ռեժիմի ժամանակ այնտեղ երրորդ կանոնը գրված է, որ սահմանափակվում են մարդկանց իրավունքները եւ իմիջիայլոց նաեւ չորրորդ կանոնով ռադիկալ կերպով սահմանափակվում են արհմիությունների իրավունքները։ Ամերիկայում հենց արհմիություններն են, գիտեք, պայքարում սրա դեմ։ Նյու Յորքի ամենամեծ ոստիկանական բաժանմունքի արհմիությունը զգուշացրել էր, որ եթե կփորձեք պատվաստել, ստիպել, հարկադրել ոստիկաններին պատվաստվել, դուք մեզ հետ գործ կունենաք։ Չորրորդ կանոնով ԱՀԿ-ն նաև սահմանափակում է այդ արհմիությունների բոլոր իրավունքները։ Այսինքն մարդկանց իրավունք եւ այլն չի լինելու այդ պանդեմիական ռեժիմում, դա չի նշանակում, որ իրենք ինչ ասեն, հլու հնազանդ արդեն օրենքի ուժով մեզ ստիպելու են բայց այս կանոնները դեռ չեն ընդունվել։ Ուրեմն ավարտվեց դրանց գիտաժողովը դրանց ամսի 1-ին, ես դեռ չունեմ ինֆորմացիա, թե ինչ շարունակություն է ունեցել, բայց հաշվի առնելով, թե ինչ ուժեր են կանգնած հետևում եւ ինչ տրիլիոնների այնտեղ ֆինանսավորում է գնում, ցավոք սրտի եւ տեսնելով, թե հիմա ինչ է կատարվում, ինչպես են բոլոր երկրների կառավարությունները ստիպում իրենց ժողովրդին եւ հարկադիր պատվաստվել եւ ենթարկվել այդ խաղի կանոններին,
Կարծում եմ, որ փորձ կարվի ընդունել դա, փորձ կարվի ընդունել դա, ուղղակի շատ մեծ հույս ունեմ, որ այն ամենի մարդիկ կարողանան իմիջիալից նույն Վրաստանում, որի օրինակը դուք բերեցիք, բավականին մեծ ցույցեր են, միայն Հայաստանում է կարծես թե որ մարդիկ չեն հասկանում դեռ իրենց գլխի գալիքը։ Գիտեք, Վրաստանում անգամ 45,000 դրամ առաջարկում են կենսաթոշակառուներին պատվաստման համար։ Մեր մոտ ինչ են ասում։ Մեզ մոտ, եթե հիշում եք, Անահիտ Ավանեսյանը ասաց, որ տոմսեր կխաղարկվեն, կարծեմ մշակութային վայրեր այցելելու այն մարդկանց համար, ովքեր կգնան պատվաստման, դա բնական է, իրենք պիտի ամեն կերպ փորձեն խթանել այդ պատվաստումները։ Բայց մի բան էլ ասացին հակառակ կողմից վախեցնելով, հա, նրանց ովքեր չեն պատվաստվում, որ հետագայում եթե COVID-ով վարակվեք ու ծանր հետևանքներ ունենա, շատ ավելի մեծ թվով վճարեք, բուժման ծախսերը հոգաք ինքներդ։ Վարչապետը կառավարության նիստում այսպիսի մի առաջարկ պետք է մտածել սրա մասին։ Շատ լավ, ես մի վերջին բան էլ ասեմ ու անցնեմ այդ խիստ անդրամաբանական նորից դրույթներին, որտեղից հստակ երևում է, որ որևէ առողջապահական խնդիր իրենք չեն հետապնդում բացարձակապես։ Ուրեմն նույն ԱՀԿ-ն այդ իր նոր ռիզոլյուցիայով, այսպես ասեմ, որ ամսի 1-ին իրենք հավաքվել են եւ որոշել են, վերջին կետը գիտեք ինչ է ասում։ Ասում է, եթե երկիրը չկարողանա ինքնուրույն պանդեմիան հաղթահարել, նա պարտավոր է, ոչ թե կարող է, այլ պարտավոր է օգնություն խնդրել արտաքին ուժերից։ Դա ինչ է նշանակում, որ եթե ինչ-որ մի տեղ, ինչ-որ մի երկրներում կծագեն բողոքի օջախներ, ուղղակի դրսից արտաքին ուժերը կգան եւ ինչ կանեն դաժանորեն կճնշեն ուղղակի այդ ուժերը։ Դուք պատկերացնում եք, թե դա ինչ է մեզ սպասում։ Երբ մենք նոր պատճառը, որ կառավարության նիստում վարչապետ Անահիտ Ավանեսյանին մեղադրեց համավարակի դեմ պայքարը ձախողելու մեջ, վերջինս էլ ասաց, որ մենք մեղավոր չենք, ամբողջ մեղավորը դավադիր ուժերն են, որոնց հետ մենք գործ ունենք, որ բնական է դավադիր ուժերին, այո, իրենք շեղում են մեր պլանները։ Ես չեմ զարմանում, եթե հիշում եք, նույն վարչապետի աթոռը զբաղեցրած անձը անցյալ տարի ածային հայտարարեց հանձնարարեց սատանաներ գտնել քաղաքում, զբաղվել սատանաների որսով, այնպես որ դավադիր ուժերը սատանաների հետ համեմատած նույնիսկ շատ ավելի ընկալելի է։ Հոգների որս է սկսվել արդեն։ Իրենց հետ դավադիր ուժերի հետ կապված է, դա շատ ծիծաղելի է։ Ես ուղղակի այդ փաստը բերեցի, թող մարդիկ իրենք եզրակացնեն, թե մեզ ինչ է սպասվում։ Իմիջիալից երբ նույն Արսեն Թորոսյանը դիմակով նկարվեց եւ գցեց իր Facebook-ի էջը վրան գրեց նոր նորմալ, արդեն հասկանալի էր, որ նոր աշխարհակարգի նոր նորմալն է դա։ Մենք այդ ժամանակ էլ այդ մասին խոսեցինք, մեզ էլի այդ դավադրապաշտ էլ ինչ ասես չասեցին։ Հիմա տիկին Հարոյան Դալաքյան, վիրուսը պաշտոնյաներին չի կպնում։ Ինչպես է ստացվում, որ եկանք այդ ամենահետաքրքիր փաստին։ Իրենց արտոնում են օրենքով։ Դուք երևի նկատել եք, որ այս վիրուսը շատ հետաքրքիր առանձնահատկություններ ունի։ Վիրուսը շատ խելացի է, նախ ինքը շրջանցում է պաշտոնյաներին, որովհետև մենք գիտենք, որ հսկա թվով պաշտոնյաներ, սկսած մարզպետարանների, այո, այնտեղ ավականիներից եւ այլն, մինչեւ վարչապետ եւ նախագահ ազատված են այդ հարկադրանքից, ընդ որում նրանք ազատված են այն հիմքով, որ նրանց գլխին չկա տեր ու տիրական եւ իրենց չեն կարող ազատել աշխատանքից։ Ծիծաղել է, չէ՞, այդ հիմքը։ Ես համաձայն եմ, որ դա այո, տեսեք ինչ են ասում։ Երբ մարդիկ վրթովվեցին, որ գործատուն կարող է աշխատել աշխատողին, եթե նա չներկայացնի պաշարատեստ կամ պատվաստված չլինի։ Ազատել աշխատողին։ Այո, քանի որ վարչապետին ընտրում է քաղաքական մեծամասնությունը, նախագահը նշանակվում է, այնտեղ նշանակովի պաշտոններ են, մարդու իրավունքների պաշտպան եւ այլն, կոպիտ ասած իրենց գլխին տեր ու տիրական չկա եւ նրանք ազատվում են այդ հարկադրանքից, բայց եթե խնդիրը առողջապահական է, ինչ կապ ունի դա։ Կամ այդ նույն տրամաբանությամբ ես ունեմ ՍՊ, ես ունեմ բիզնես, իմ գլխին տնօրեն չկա, որ ինձ կարող է ազատել, ես նույնպես ազատվում եմ այդ հարկադրանքից։ Եվ բոլոր այն մարդիկ, որ ունեն իրենց, իհարկե, ունեն իրենց ո՞րն է տրամաբանությունը, կամ երբ հարկ է լինում հանրահավաքներ անել, երբ հարկ է լինում տոնախմբություններ անել, նույն կառավարությունը, որ ամեն օր մարդկանց մեղադրում է դիմակ չդնելու, կանոններին չհետևելու համար, այդ նույն կառավարությունը հանկարծ մոռանում է, որ կա COVID։ Սեպտեմբերի 21-ի տոնախմբությունը հիշեք, թե ինչքան մարդ հավաքեցին հրապարակում։
Իսկ ինչի դե այդ ժամանակ չէին հիշում, որ կա COVID։ Մենք հիշում ենք նաև այն լուսանկարը, որ համացանցում տարածվեց փակ հաստատություններ, կառավարության անդամները, հա։ Այո, ընդ որում իրենք այնքան են արդեն ստել, ոչ ոք դիմակ չէր կրում։ Իրենք արդեն այնքան են ստել, որ չեն ամաչում, նույնիսկ ակնհայտ բաների դեպքում ստում են։ Անահիտ Ավանեսյանը արդարացավ, որ ինքը ըմպելիս եւ ուտելիս դիմակը հանում է, բայց կա այդ ընդունելության ամբողջական տեսագրությունը, որտեղ ինքը ընդհանրապես 1 րոպե անգամ դիմակ չի կրում։ Այնպես որ ծիծաղել էր իր այդ արդարացումը։ Հիմա հենց արդյոք այս վատ օրինակներն էլ չեն ծառայում հասարակության համար որպես մարդկանց մոտ լիակատար անվստահություն է եւ այդպես էլ պիտի լիներ, որովհետեւ իրենց բոլոր քայլերը ուղղված են ուղակի հարկադրանքով, շանտաժով մարդկանց ի վերջո ստիպել պատվաստվել։ Ինչն է պատճառը, որ այդքան իրենք ուզում են անպայման մարդկանց պատվաստել։ Միթե մարդկանց այդ առողջացնելու անհագուրդ ծարավն է իրենց առաջնորդում, թույլ տվեք կասկածել։ Եվ թույլ տվեք կասկածել սա աշխարհի մասշտաբով, ինչու, որովհետև եթե մենք նայում ենք, թե ամեն տարի ՄԱԿ-ի զեկույցը, թե մոտավորապես ինչքան գումար է հարկավոր, որպեսզի աշխարհում սոված երեխաներ չլինեն, եւ 2020 թվին COVID-ի դեմ պայքարի բյուջեն, որ 20-ապատիկ անգամ գերազանցում է սոված երեխաներին կերակրելու բյուջեն, այստեղ ինձ մոտ շատ լուրջ կասկածներ են առաջանում, շատ լուրջ կասկածներ հասկանում։ Իդեպ եթե զուգահեռներ տանենք, ինչպես պատահեց, որ տասնամյակներ շարունակ չեն կարողանում լուծել սոված երեխաների հարցը, կամ նույնիսկ ծարավից են մահանում երեխան, ինչպես պատահեց, որ դրանք կոպեկներ են, համեմատած այն գումարների եւ այն ֆինանսների հետ, որ ուղղված է այս հիստերիային, հասկանում եք։ Դուք կասկածում եք, որ նպատակը առողջապահական։ Ես չեմ կասկածում, ես համոզված եմ արդեն, որ այս կորոնահիստերիան որևէ առողջապահական նպատակ չի հետապնդում։ Տեսեք, ես կրկնեմ, որպեսզի ինձ ճիշտ հասկանան։ Բնականաբար հիվանդություն կա։ Ինչ հիվանդություն, ես դա էլ չեմ կարող հստակ ասել, որտեղ շատ բժիշկներ կրկնում եմ, պնդում են, որ այդ վիրուսը առանձնացված չէ ու հասկանալի չէ նույնիսկ թե դա ինչ վիրուս է, հա։ Բայց չէ որ մեզ ցույց էին տալիս, որ թագի նման թագակիր էսպես ինչ որ Ցույց են տալիս, դուք լավ նշեցիք եւ տեսեք, այդ նույն առողջապահության նախարարությունը, որ խոսում է, թե մեզ դեմ խոսացողները հակագիտական բաներ անում, որևէ գիտական հիմնավորում իրենք բերել են իրենց ասածին։ Մենք բազմաթիվ հարցեր ենք հնչեցրել, հարցերից մեկն էլ այն էր, որ պատվաստանյութը առնվազն պետք է մի քանի փուլ անցնի եւ դա տևում է մոտ 5-ից 7 տարի։ Իրենք տեսնելով, որ այդ հարցը շատ է հնչում, մի այսպիսի պատասխան նախադասություն հորինեցին, որ գիտեք, հիմա գիտությունը զարգացել է եւ այլևս այդ ժամանակը պետք չէ։ Ցույց տվեք ինձ այդ ապացույցը։ Հիմքերը, որ այլևս այդ ժամանակը պետք չէ, ախր այդպես վեր կենալով եւ ասելով չի։ Ոչ, անգամ պատվաստանյութ պատրաստող ընկերություններն են վկայում, որ իհարկե պետք է 5 տարի ժամանակ հասկանալու արդյունավետությունը եւ ինչպես է ազդելու մի քանի հոգի այդ կորոնաֆաշիստները, ես իրենց անունը դրել եմ կորոնաֆաշիստներ, ամեն գնով որ մարդկանց առանց որևէ անալիզ վերցնելու, առանց հասկանալու մարդը ինչ խնդիրներ ունի, փողոցում ոնց կարելի է մարդկանց դնել պատվաստել, հա, կամ նույն փողոցում դա հակահիգիենիկ վիճակ է, ինչպես կարելի է փողոցում մարդկանց ուղղակի կետերը բացել ու պատվաստել։ Տիկին Դալակյան, ձեզ հաճախակի ենք տեսնում բազմամարդ հավաքներում, մասնավորապես եթե COVID-ի մասին խոսենք, հա, կառավարության սահմանափակումների դեմ պայքարելուց։ Վերջին իրադարձությունները ինչի մասին են վկայում, որոնց դուք բախվեցիք։ Հիմա փաստորեն ամեն շաբաթյա է դարձել պատվաստման պահանջը, հունվարից նոր սահմանափակումներ կլինեն, որի դեմ արդեն ռեստորանատերերը պայքարում են, այսինքն եթե չունեցար պատվաստման հաստատող անձնագիր, չես կարող մտնել։ Կարծես թե բոլոր երկրներում է այդպես, հա, այս կանոնը, ի տարբերություն մեզ մոտ ինչն է սխալարվում։ Այո, շատ երկրներ անցել են դրան, բայց մենք գիտենք, որ շատ երկրներում շատ լուրջ բողոք է դրա դեմ։ Իմիջիայլոց նորից այդ վերահսկողության մեխանիզմն է։ Մեզ ասում են, այս երկրները էս բաներն են արել, բայց ոչ ոք չի ասում, արդյոք դա վերահսկվում է, արդյոք դա կատարվում է, կամ որ մասերով է արվում, որ մասերում դա չի արվում։ Միանշանակ այդպես է թե ոչ։ Միանշանակ այդպես է թե ոչ։ Օրինակ ես համոզված եմ, որ շատ տեղերում նույնիսկ սաբոտաժ է արվում, որովհետև դա ոչ միայն մարդու իրավունքների հիմնարար խախտում է, դա ուղղակի ամեն տրամաբանությունից դուրս է։ Բացի նրանից, որ մարդու ազատ տեղաշարժի իրավունքն է, հա, արգելվում, նաև իմիջիայլոց սահմանադրությունը խստորեն արգելում է, որպեսզի մարդուն ստիպեն իր բժշկական տվյալները հայտնել երրորդ անձին։ Այստեղ դու պիտի գնաս ամենտեղ քո բժշկական տվյալները հայտնես, ինչի համար։
Եվ երկրորդ, իմիջիայլոց վերջերս ինֆորմացիա եկավ, այդ նույն պատվաստումները նույն Գերմանիայում, որ 70%-ից ավել են, եթե գիտեք, այնտեղ 5-րդ շատ բարձր ալիք է վարակման եւ վարակի մոտավորապես 80%-ը, ինչպես են նրանք տեղորոշել, հիմա Գերմանիայում հատուկ հավելված է գործում հեռախոսների մեջ եւ դրանով կարողացել են տեղորոշել, որ այդ 80% դեպքերի եղել է բարերում, դիսկոտեկներում, ռեստորաններում, սրճարաններում, որտեղ հիմա թողում են միայն այդ կանաչ անձնագիր կոչված Այսինքն դա ակնհայտություն է տալի, որ պատվաստումը բացարձակապես մարդկանց կոնկրետ այս պատվաստումները մարդկանց չեն փրկում ոչ վարակվելուց, ոչ հիվանդանալուց կամ ոչ էլ մահանալուց։ Նորից խնդիր է, չէ՞, տեսեք վիճակագրությունը մեզ փաստորեն լրիվ այլ բան է ցույց տալիս։ Հիմա ինչու նորից դեպքում, եթե տեղայնացնենք Հայաստանի Հանրապետության վրա ինչպես կանդրադառնան նոր սահմանափակումները։ Գիտեք, ես այս անորոշ եւ անտրամաբանական հակամարտկային արդեն կասեմ կառավարության որոշումները բացարձակապես վաղուց արդեն բանի տեղ չեմ դնում, նույն կերպ շարունակելու եմ ապրել հունվարի 1-ից նույն կերպ բանի տեղ չեմ դնելու։ Խնդիրը երբ մենք այն ժամանակ մեր բողոքի ալիքն ենք բարձրացնում, ցավոք ռեստորանատերերը չմիացան մեզ, հիմա խնդիրը արդեն եկել ծեծել է իրենց դուռը եւ իրենք բնականաբար խառնվել են իրար, սակայն այսպես ասեմ, ես բազմաթիվ անգամներ ելույթ եմ ունեցել, պատմել եմ, ապացուցել եմ, ցույց եմ տվել, մարդկանց հորդորել եմ։ Ես դեմ չեմ պատվաստմանը, տեսեք, դա իմ խնդիրը չի, ինչու, որովհետև ես երբեք չեմ կարող որևէ մեկի կամքին բռնանալ, եթե մարդը ցանկանում է պատվաստվել, ես չեմ կարող նրան բռնել ու թույլ չտալ, որ նա չգնա, ասել չէ, դու չպիտի գնալ, դա իր կամքն է, դա իր իրավունքն է, դա իր ազատությունն է, ուզում ես պատվաստվի, բայց ես կատեգորիկ դեմ եմ դրա հարկադրանքին, ոչ ոք իրավունք չունի մարդուն աշխատանքից ազատելու շանտաժով հարկադրել։ Տեսեք, նույն այստեղ նորից շատ լուրջ անտրամաբանություն։ Հակառակ օրինակն են ցույց տալիս, չպատվաստվելով եւ դիմակ չկրելով։ Եկեք նույնիսկ դա մի կողմ թողնենք, հա, հիմա տեսեք, ենթադրենք մարդը չպատվաստվեց, իրեն աշխատանքից ազատեցին։ Ընկած էին մինչև այդ մարդու հետևից, չպատվաստվեց ու մոռանում են այդ մարդու մասին։ Այդ մարդը բայց չի գոլորշանում, չէ՞, չի ցնդում, չէ՞։ Այդ մարդը շարունակում է դուրս գալ, չէ՞։ Նույն չպատվաստված մարդը շարունակում է այս կողմ գնալ, այն կողմ գնալ, նույնիսկ փողոց վարակել, հիվանդ չգիտեմ, վարակ տարածել։ Այսինքն խնդիրը չլուծվեց, բայց ազատման խնդիրը չլուծվեց, այսինքն սոցիալական այսինքն իրենց խնդիրը տեսնում եք, որ իրենց խնդիրը ոչ թե այդ մարդու առողջությունն էր, այլ իրեն պատվաստելը աշխատանքից ազատելու շանտաժի միջոցով ընդհանրապես պատվաստել։ Բայց հաշվի առնելով, որ մարդիկ շատ դժվարությամբ են աշխատանք գտնում, արդյոք այս լծակը չի աշխատում, մասսայական աշխատում է, իհարկե աշխատում է, կար շատ լուրջ դիմադրություն Հայաստանում, շատ ցածր տոկոս էր պատվաստման, մոտ 5%, հիմա եթե չեմ սխալվում 20 թե 25% կա, բայց ես համոզված եմ, ինձ էլ շատ, այո, մարդիկ անձնականով շատ են գրում, շատ են այդ դիմում այդ հարցով, ես իմիջիայլոց բազմիցս ուղղորդում եմ մարդկանց, այն իրավաբաններին, փաստաբաններին, որոնք իրենց կարող են օգնել, մարդկանց մեծ մասը դա ստիպված է անում, ստիպված աշխատանքը չկորցնելու համար։ Դրանից ավելի հակամարտկային բան ես չեմ պատկերացնում։ Ես հուսով եմ, որ մի օր կգա այդ օրը, երբ այս մարդիկ, եւ այս սպիտակ խալաթավոր հակամարտիկ, հա, եւ այս հակամարտիկ, որ կառավարությունում են, պատասխան կտան այս ամեն ինչի համար։ Հուսով եմ, որ այդ օրը կգա, որովհետև ուղղակի սա այնքան հակաբնական, հակամարտկային իրավիճակ է։ Բոլորին չնույնացնենք Տիկին Դալաքյան, սպիտակ խալաթավորները նույնպես բախտության մեջ են։ Նրանք ովքեր պարզապես այդ հրամանի կատարողներն են այս պահին հիվանդանոցներում։ Գիտեք, դուք շատ նուրբ հարց եք նորից բարձրացնում։ Այո, օրինակ երբ Նյուրնբերգյան դատավարությունը նայում ես, այնտեղ առաջին հերթին ինչն է աչք ծակում, որ այն մարդիկ ում դատում են, փաստաբանները հիմնականում շեշտը դնում են, որ նրանք ընդհանրապես կատարողներ են եղել, նրանք են եղել, ինչպես կարող են նրանք չկատարել այդ հրամանները, որ տրվում էին իրենց։ Եվ այստեղ շատ լուրջ մարդաբանական հարց է ծագում։ Ես ինքս սովոր եմ հարցերը ավելի գլոբալ տեսանկյունից նայել, որովհետև մասնակցությամբ փիլիսոփա սոցիոլոգ եմ, եւ այս հարցին էլ ես այդ տեսանկյունից եմ մոտենում մարդաբանական։ Ով է ավելի հրեշ, ով է ավելի մեղավոր, նա ով տալիս է հրամանը, թե նա ով կատարում է։ Դա իսկապես լուրջ խնդիր է, գիտեք, իսկապես լուրջ խնդիր է։ Դրա համար մենք ունեցանք նաեւ քրեական գործեր, ովքեր փորձել էին այսպես պատվաստանյութը կեղծել կամ հա
կեղծ թուղթ տրամադրել, թե մարդը պատվաստված է, անսալով հետագա հետևանքները կամ պարզապես փորձելով օգնել մարդուն վիճակի մեջ մտնելով։ Չգիտեմ, ճիշտ ասած չեմ հետաքրքրվել այդ տիպի գործերով, այդ պատճառով չեմ կարող կոնկրետ ինչ-որ դատողություններ անել դրա մասին, բնականաբար այնտեղ մի անգամ կարծեմ աչքովս ընկավ, որ Պաշտպանության նախարարությունն էր նման տիպի հայտարարություն տարածել եւ դա էլ ինձ վրդովեցրեց, որովհետեւ դա հենց այդ օրերն էր, որ նոյեմբերի կեսերն էր, երբ սահմանին սարսափելի լարված վիճակ էր եւ Պաշտպանության նախարարությունը փոխանակիր ամիջական գործառույթներով զբաղվելու գրել էր դրա մասին, որ իրենց մոտ նման դեպք է հայտնաբերվել, քրեական գործ է հարուցվել։ Ինչևէ, գալով գործերին քրեական ոչ, ավելի շատ այն գործերին, որոնք այս պահին դատարանում են։ Մենք գիտենք, որ բազմաթիվ անհատներ, այդ թվում նաև փաստաբանների պալատի նախագահը, նախկին նախագահ Արան Զոհրաբյան դիմել են դատարան գործերով, անհատական հարկադրանքի ճանապարհով մարդկանց պատվաստվելու պարտադրանքը չեղարկելու, հա, եւ առհասարակ կան նաև գործատուներ, ովքեր չեն ցանկանում ստիպել իրենց աշխատակիցներին, բայց ստիպված են, որովհետև բավականին կլորի գումարներ են հետագայում որպես տուժ ու տուգանք վճարելու պետությանը։ Իրենք գիտեն շատ լավ, որ օղակներին պետք է իրենք ստիպեն եւ դրթեն։ Իրենք շատ լավ հասկանում են, որ Հայաստանի ներկայիս ծանրագույն սոցիալական պայմանները, երբ շատ բարձր տոկոս է մարդկանց, ովքեր չունեն աշխատանք եւ մարդիկ, ովքեր հազիվ գտել են աշխատանք, ոչ մի դեպքում չեն ուզում դա կորցնել, իրենք հենց դրա վրա էլ շեշտը դնում են եւ հենց այդ օղակներին էլ ստիպում են անել։ Դա հասկանալի է եւ նույնիսկ երևի սպասելի էր այս կառավարության քայլերից։ Տեսեք, այդ նույն պանդեմիական ռեժիմները, որոնց մասին ես նոր խոսեցի, որ ԱՀԿ-ն ուզում է նման կարգ մտցնել, երբ այդ պանդեմիական ռեժիմները կլինեն, որևէ փաստաբան, որևէ իրավաբան, որևէ դատարան մեզ այլևս չի կարողանալու օգնել, որովհետև արդեն օրենքի ուժով այդ պանդեմիական ռեժիմների ժամանակ մարդկանց իրավունքները, ինչպես ես ասացի, երկրորդական են համարվելու կամ չեղարկվելու են պարզապես։ Եթե հիմա մենք կարող ենք դիմել սահմանադրական կետերի, հա, թեկուզ նորմատիվ ուրիշ այլ ակտերի ենթասահմանադրական, ապացուցել, որ դուք իրավունք չունեք, նույն դիմակի կրել է, նույնպես հակասահմանադրական է, որտեղ սահմանադրության մեջ հստակ ասվում է, որ որևէ մեկը իրավունք չունի քաղաքացուն պարտադրել, պարտականություն դնել քաղաքացու վրա, որ էլ սահմանված չէ օրենքով, օրենքով սահմանված չէ դիմակի կրում։ Ուրեմն Անահիտ Ավանեսյանը միանգամայն հակաօրինական որոշում է ստորագրել, որ քաղաքացին պարտավոր է դիմակ կրել մաքուրոտում կամ թեկուզ փակ տարածքում։ Դա հակասահմանադրական է եւ հիմա դեռ մենք դա կարող ենք վիճարկել, իսկ եթե այդ սարսափը ընդունվի, որը որ ես ասացի, որի մասին շատ քչերն են իմիջիայլոց տեղյակ ու շատ ցավալի է, որ ԱՀԿ-ն իրավունք կունենա միանձնյա հայտարարել պանդեմիա եւ կլինեն ուրեմն պանդեմիական ռեժիմներ, ինչպես ասենք ռազմական դրության ժամանակ, չէ, եթե հիշում եք, մեզ մոտ ռազմական դրություն երբ հայտարարեց, լրատվականներին տուգանում էին իրենց ոչ հաջող նյութերի համար, մինչեւ 1 միլիոն դրամ, ինձ էլ են եկել տուգանել 300,000 դրամ միայն Facebook-յան գրառումների համար, չէ, որ ռազմական դրության ժամանակ նույնպես մարդու շատ իրավունքներ սահմանափակվում են աշխարհաքաղաքական ես միշտ խոսում եմ, այո, ես որովհետև սա միայն մեր խնդիրը չէ։ Ճիշտ է, թող թույլ տրվի ինձ ասել, կարծում եմ ձեր ընկերներն էլ շատ լավ գիտեն, որ ես բավականին կոշտ քննադատությամբ եմ հանդես գալիս այս կառավարության հաստատին եւ արդեն իրերը կոչում եմ իրենց անուններով։ Ճիշտ է, այս կառավարության անդամները պարզապես հլուհնազանդ ստրկամիտ կամակատարներ են, բայց այնինչ հիմա կորոնայի անվան տակ կատարվում է աշխարհում, այո, դա աշխարհաքաղաքական խնդիր է, դա գլոբալ խնդիր է եւ սխալ կլինի այդ խնդիրը դիտարկել միայն մեր հայաստանյան իրականության մեջ եւ առավել եւս լուծումները փնտրել միայն մեր հայաստանյան իրականության մեջ։ Այնինչ կարող ենք մենք անել, մենք կարող ենք Ինչ է թաքնված դրա տակ։ Նոր աշխարհակարգ, համոզված եմ, որ նոր աշխարհակարգ։ Տեսեք, այդ մենք որ ասում ենք շատերին երևի դա հիմա թվում է ինչ-որ շատ հեռու մի բան։ Եթե դուք եղել եք Չինաստանում, դուք այդ աշխարհակարգը պիտի որ որոշ տեղերում ձեր աչքերով տեսած լինեք։ Այնտեղ social writing-ի համակարգ է գործում եւ մարդկանց դեմքերը կամերաներով ամեն տեղ իդենտիֆիկացնելու եւ ըստ այդ ռեյտինգի իրենց դուրս թողնել չթողնելու, որոշ տեղեր թողնել չթողնելու
այդ կարգը արդեն գործում է տոտալ վերահսկողություն եւ այստեղ նորից աշխարհակահական խնդիրներ են, գիտեք, օրինակ զարմանալի չէ, որ հենց գերտերություններ հիմնականում առաջին հերթին առաջարկեցին իրենց պատվաստանյութերը, եթե հիշում եք, այսինքն այստեղ նորից ազդեցության գոտիների բաժանում է, հա, ինչը որ արվում է պատերազմներով, չգիտեմ, դիվանագիտական ուղիներով, կոմունիկացիաներով, հա, ինչին որ մենք հիմա ականատես ենք լինում, այդ նույնը շատ լավ կերպով կարելի է անել նաև այսպես կոչված առողջապահական խնդիրների տակ, որին հիմա մենք ականատես ենք լինում։ Բայց հիմա փաստորեն Հայաստանը ունի արդեն իր պատվաստանյութը Sputnik Light։ Վերջերս եկավ այդ իմիջիալից վերջերս եկավ այդ ինֆորմացիան, բնականաբար այնտեղ արդեն երկրները կսկսեն յուրաքանչյուրը ինչ-որ փոքր բաներ առաջարկել, դա ընդհանուր պատկերը բացարձակապես չի փոխում։ Դա ընդհանուր պատկերը չի փոխում, իմիջիալից երևի նաև գիտեք, որ շատ եվրոպական երկրներ ռուսական պատվաստանյութով չեն ընդունում եւ այլն, այստեղ նորից այդ ազդեցության գոտիների հարցն է գնում։ Թեման ինքը շատ խորն է։ Հետաքրքրվում են թե դատանում գտնվող գործերի ընթացքի մասին ինֆորմացիա ունեք։ Ունեմ, ես ասեմ ձեզ, քանի դեռ գործում է սահմանադրությունը եւ սահմանադրությանը ենթակա նորմատիվ ակտերը կամ օրենքները, յուրաքանչյուր քաղաքացի հանգիստ կարող է չեղարկել եւ դիմակրելու պարտադրանքը եւ անգամ գործատուի իրեն ազատելը, բայց ես ինքս շատ մարդկանց ուղղորդել եմ, կան փաստաբաններ, որոնք պատրաստ են միանգամայն անվճար դա անել, որովհետեւ ինչպես կրկնեցի, անմիջապես հենց գործը կհասնի դատարան, համոզված եղեք, որ չեղարկվելու են ցանկացած տուգանքները։ Ուղղակի հիմա հարցն է, որ քաղաքացին այս կառավարության համար դարձել է տուգանքի մատերիալ, դա հասկանալի է, որովհետև իրականում ոչ մի ներդրում չկա, չնայած էկոնոմիկայի նախարարը շարունակ ներդրումներից է խոսում, բայց բոլորի համար էլ հասկանալի է, տեսանելի, որ ոչ մի ներդրում չկա, չի լինելու, բյուջեն շատ լուրջ խնդիր ունի, ինչ է պետք անել, մտնել քաղաքացու գրպանը։ Հիմա դա առավել եւս շատ այլանդակերպով է արվում, որովհետեւ տուգանքներ, չգիտեմ, տույժեր եւ ամեն ինչ, մի փոքր օրինակ, նախկին, այդ նույն այսպես կոչված նախկիններին, որոնց թալանի մասին այդքան սիրում են խոսել ներկաները, նախկինների ժամանակ դու կարող էիր անվճար հայցադիմում ներկայացնել ոստիկանության տուգանքի համար, հա, ճո տուգանքի համար։ Ենթադրենք 5000-ի տուգանք էր քեզ գալի։ Հիմա դու դրա համար պիտի վճարես 4000 դրամ։ 4000 դրամ, հա, այնտեղ այո, ինչ որ մի քանի 100 դրամ է, չգիտեմ, այնտեղ տպել եւ այլն ծախսեր գալիս է կազմում է 5000 դրամ։ Յուրաքանչյուր քաղաքացի կմտածի, արժի ես չարչարվեմ, միևնույն է, էս էլ է 5000, են էլ է 5000, ավելի լավ է տանեմ միանգամից 5000-ը սմուցը։ Այսինքն ինչ անեն մարդիկ, ովքեր կիսում են ձեր կարծիքը։ Ինչ անեն մարդիկ։ Նաև գործատուներ, ովքեր հարկադրված են, բայց ստիպված են դիմել այդ քայլին, ասելով աշխատակցին։ Ես հույսում եմ, որ թեզ ներկայացրու հակառակ դեպքում աշխատանքի գիտեք, մարդկանց համբերությունը իսկապես հատել է հիմա, իսկապես ես շատ մի փոքր մոնիտորինգ դուք արեք, մի փոքր մոնիտորինգ։ Պարզապես մտեք առողջապահության նախարարության Facebook-յան էջ, ճիշտ է, իրենք 90 կոմենտից մոտավորապես 80-ը ջնջում են, բայց ուղղակի կարդացեք մարդիկ ինչ են գրում։ Ուղղակի կարդացեք, մարդկանց համբերությունը հատել է։ Մարդիկ հիանալի հասկանում են, որ ոչ մի սահմանափակում չվերացավ, ոչինչ չփոխվեց, դեռ ավելի են խստացվելու։ Դրանից հետո նորից մի շարք պատվաստումներ են սպասվում իրենց, օմիկրոնով էլ չի վերջանալու, գալու են ուրիշ շտամեր։ Եվ հասկանում են, որ այլընտրանք չկա, պարզապես չկա, այլընտրանքը համբերությունը հատել է, իրենք կարող են դիմել, ես կարող եմ, եթե անգամ կարիք կա, թող ինձ գրեն անձնականով, ես կարող եմ տրամադրել այդ իրավաբանների անուն ազգանունները, ովքեր պատրաստ են իրենց անվճար օգնել։ Առայժմ մենք կարող ենք անել դա, դիմել դատարան եւ պաշտպանել ուղղակի մեր տարրական իրավունքները, որը մեզ տրված է սահմանադրությամբ, բայց ես նորից եմ կրկնում։ Ես հույս ունեմ, որ մենք այնուամենայնիվ կարթնանանք եւ մեզ մոտ էլ կլինեն բողոքի հզոր ալիքներ, որովհետեւ Աստված մի արածցե, եթե երկրները ընդունեն, կառավարությունները ընդունեն ԱՀԿ կոչված այդ կազմակերպության այդ կանոնները, պանդեմիական ռեժիմներին եւ այլ բաներին վերաբերող, այդ դեպքում մենք անգամ օրենքի ուժով չենք կարողանալու պաշտպանել մեր տարրական իրավունքները։
Դա առաջիկայում Աստված մի արածցե, ինչպես ասում են, այս պահի մարտահրավերին, եթե անդրադառնանք գլոբալ առումով, COVID-19-ի եւ պատվաստանյութի վերաբերյալ կարծիքները բաժանվում են երկու մասի՝ կողմ եւ դեմ, եւ երկուսն էլ գոյության իրավունք ունեն, քանի դեռ կան հիմքեր։ Ինչ պետք է ասել պատվաստանյութի արդյունավետության մասին գիտականորեն 5 տարի ժամանակ է պետք, դա ապացուցելու համար ըստեյության մենք այդ ժամանակահատվածը չունենք, նշանակում է կապրենք կտեսնենք, թե այն ինչ ազդեցություն կունենա մարդու առողջության վրա։ Նույն է, ես նորից չեմ վիճարկում, ես մանրեաբան չեմ, ես բժիշկ չեմ կարող, առավել եւս որ չի տրամադրվում պատվաստանյութի բաղադրությունը, որպեսզի դու հասկանաս, բայց միայն այն փաստ է, երբ մենք ասում ենք գիտենք, որ հարկավոր է 5-ից 7 տարի ժամանակ, հիմա իրենք պատասխանում են, չէ, գիտությունը զարգացել է, հիմա մի քանի ամսում դա հնարավոր է։ Դա ձեզ գիտական պատասխան է թվում, հիմնավորված պատասխան է թվում։ Ոչ, գիտնականները, այն գիտնականները, ովքեր ի սկզբանե ասել են, որ 5 տարի ժամանակ է պետք ապացուցելու համար արդյունավետությունը եւ թե ինչ հետևանքներ կունենա մարդու առողջության վրա, նրանք չեն հերքել իրենց ի սկզբանե ասած փաստը, որ 5 տարի ժամանակ հարկավոր է, որպեսզի տեսնենք, թե ինչ ազդեցություն է ունենում տարեց տարի եւ ի վերջո վերջնարդյունքում ինչ կարող ենք ակնկալել, այնպես որ կապրենք կտեսնենք, մարտահրավերը մնում է, հետ հաշվարկի գոտում ենք։ Ռեգիոն պրեսի եթերում հետ հաշվարկներ, կհանդիպենք, հիշեցնեմ, որ զրուցում էինք հասարակական գործիչ Լուսինե Հարոյան Դալաքյանի հետ։ Շնորհակալ եմ ձեզ։ Շնորհակալ եմ ես հրավերի համար։ Հաջողություն։ Տեսություն։